աղոթեցեք, շատ աղոթեցեք։ Մեր ժողովուրդը պետք ունի եկեղեցականներու, որպես Աստծո խոսքը հասնի բոլորին։ Ես զսպված ճաշնանք, զսպված սիրենք եւ իր գամքը գտնելով ոչ մնակ մենք էլ չանի գլանք, այլ ամբողջ մեր հայրենիքը։ Խաղաղություն ամենեցուն։ Սա է ցանկանում աշխարհի երեսին ամենախաղաղասեր ազգը հայոց, ով պատերազմներից ու արհավիճքներից հոգնած ապավինել է հավատավոր առաջնորդի օրհնությանը։ Խոնարհվել է նրա առաջ, հավատքով ապրել ու աղոթքն ուղղել առաստված։ Անաստվածության տարիներին պետության վարած քաղաքականությունը եկեղեցու նկատմամբ խարխլեց այն հիմքերը, որ դրվել էր դեռևս հարյուրամյակներ առաջ, սակայն գտնվեցին մարդիկ, ովքեր կարողացան վերագտնել կորցրածն ու ամուր հիմքերի վերադնելով կրոնը առաջնորդեցին հավատավոր ժողովրդին։ Մենք Օսկարի հետ կսկսանք խնդրել պետությանին, որ մեզի վերադարձնի մեր եկեղեցիները։ Նշանարք եպիսկոպոս Կարաքեյանը ծնվել է Հունաստանում 1932-ին, քահանաձեռնադրվել 1960-ին, պաշտոնավարման ուղին անցել է Զմարում, Բուրչամուտում, Կահիրեում, Բեյրութում, Մարսելում, Աթենքում, Թեհրանում, ապա Գյումրիում։ 2001 թվականն էր, երբ առաքելությունը գերազանց կատարելու համար ձեռնադրվեց Իսպահանի թեմի եպիսկոպոս։ Իսկ Հայաստանում հայրնշան իր առաքելությունը սկսեց 1992-ից, աշխատելով որպես փոխանորդ հայր Ներսեստեր Ներսիսյանին։ Առաքելության երկրների չափից դուրս շատ է։ Նախ նա Հունաստանի արդեն առաքելական կառավարիչ էր Հունաստանում, երբ եկավ Հայաստան ստանձնելու փոխանորդությունը։ Եկա Հունաստանում, հիմա արդեն շատ քիչ է մեր հայ կատողներ տեղը, եւ ինքը այդ տարիքին կարող էր հանգիստ իր համար հանգիստ կյանքը անցկացնել արդեն։ Բայց նա ուզեց գալ Հայաստան, աշխատել է Եվրաստանի գյուղերի մեջ, եւ Հայաստանում այդ 92 թվականն այդ ցուրտ ու մութ այդ տարիներին մսել են, որ առաջնորդ տարանում անգամ փայտել չի եղել, որ ոչ լույս եղել, ոչ փայտը եղել վառելու։ 2005-ին Հռոմի սրբազան քահանայապետ Հովհաննես Պողոս II-ի կոնդակով նշանակվում է Հայաստանի, Վրաստանի եւ Արևելյան Եվրոպայի կաթողիկ է հայոց առաջնորդ։ Ինքը փառք փնտրող անձնավորություն չէ, առասարակեսին այդպես գիտեն։ Իրեն ինչ որ դրվել է իր մեզավորների կողմից նաեւ, միշտ դրվել է ստիպողական վիճակի մեջ։ Ինքը Հայաստանի մեջ փոխանորդ էր, այսպիսի մեծ թեմի մեջ, իրեն ստիպեցին, որպեսզի ինքը համաձայնվի, հանձնարարներ նաև Իրանի առաջնորդությունը։ Ինքը խոնարհությամբ ընդունեց այդ բոլորը, ոչ թե որ ինքը դառնա արքեպիսկոպոս, դառնա եպիսկոպոս, դառնա առաքյալների տասին տասը, այլ ինքը ստիպված ընդունեց, որտեղ այդ շրջանում պետք էր Պարսկաստանի մեջ, որպեսզի ինքը առաջնորդությունը վերցնի, որտեղ այնտեղ բավական խնդիրներ կար, որ միայն ինքը կարող էր այդ խնդիրները լուծել այնտեղ։ Հետո երբ որ արդեն 5 տարի է այնտեղ եպիսկոպոս լինելուց հետո նորս Վատիկանը ուզեց, որ ինքը գալ Հայաստան որպես Հայաստանի նորից թեմի առաջնորդ, հնարաբար եկավ Հայաստան աշխատավ, եւ իր տարիքի համար նաեւ սկսվավ մի ուրիշ մեկ շարժումի սկսվավ, ավելի նորից կարծես թե մեր եկեղեցին սկսեց շնչել։ 19-րդ դարի առաջին կեսին, երբ ձևավորվեցին հայ կաթողիկե համայնքները, հայ կաթողիկե հոգևոր առաջնորդները դեռ մեծ առաքելություն ունեին։ Հայրնշանի շրջանում էլ, երբ իմ առաջնորդներ, մշտապես նա ստեպում էր, որ մենք աշխատեինք, եւ նա ծույլ մարդկան չէր սիրում առհասարակ, դա լիներ սովորական աշխարհի մարդ է, քանա ծույլերին չէր սիրի, նա ուզում էր, որ միշտ շարժում լինի, միշտ աշխատանք լինի, միշտ կարծես հեռվից հեռու իրեն հաշվետու ենք։ Թե փոխանորդության և թե գահակալության տարիներին հայրնշանի առաջին և կարևոր նպատակն էր հայ կաթողիկե եկեղեցիների վերականգնումն ու վերաբացումը։ Նրա մեծ ցանկությունն էր, որպեսզի յուրաքանչյուր համայնքում հնչի սրբազան աղոթքն ու խնկարկվի ամեն մի օջախ։ Իրեն հետ կարելի էր և ուրախանալ, և նաև կիսվել, շատ հարցերի մեջ շատ խորտատու է եղել, և գիտեմ, որ նաև այսօր չկար նաև մի այնպիսի մարդիկ, որոնք իրեն դիմեին, որ ասում են օգնության համար,
ինքը մեր ժաս լիներ։ Շադերին բնականով բնականներ կան վեցին շադերի համար, որոնք որ իսկապես հնարավոր չէ տնակների մեջ ապրել։ Շատերի, շատ երեխաների ուսման վարձեր տրվեցին, շատ հիվանդների բուժման վճարումներ կա։ Այսինքն իշ առակելությունը իսկապես տարիներից հետո, երբ նայես, տեսնում ես, որ իսկապես իր առակելությունը աստծո ծառայության մեջ գտած մարդու առակելությունը, որը գիտե, որ իր յուրաքանչյուր արած մեկ քայլը դա մարդկանց մոտեցնել էր աստծո հետ։ Հայր նշան շատ լավ մարդ, հասնող, օգնող, հարազատ, մենք շատ շատ շնորհակալ ենք։ Շատ լավ բաներ է մեզ մեր շրջը, մենք միշտ պարտավորված իրանց լավ վերաբերմունքից, իրանց լավ պատարակներից, մատուցումներից, ոգեշնչված կուգանք միշտ պատարակների։ Այդ տարիներին հիմքից վերանորոգվեցին Ազատանի, Լանջիկի, Սիզավետի, Ձիթանկովի եկեղեցիները, ձեռք բերվեցին եկեղեցական կալվածքներ, ստեղծվեցին Կիրակնորիա դպրոցներ, սոցիալական ու երիտասարդական կենտրոններ։ Երևանում կառուցվեց մատուր դպրևանք և հիմք դրվեց Գյումրիում նոր եկեղեցու կառուցման աշխատանքներին։ 2009-ին համախմբվեցին նաև Արցախի հայ կաթողիկները և պետականորեն գրանցվեցին Արցախում։ Մենք աշխատանք տարածենք, որ մեր ժողովուրդը, որ զրգված էր քրիստոնեական դաստիարակության համայնավարության հետևանքով, անոնք նոր ուսուցումներն են գրոնագիտական, ունեցանք երիտասարդներ, որոնք սորբեցուցին գրոնը և իրենք իրենց տղարկին ուրիշներու սորբեցուցին, և այդպեսով մկրտություններ կատարեցին, բսակները, որոնք չէին եղած իրենք, և այն և այն հոգևոր հոգոկվոցով։ Երբ առաջին անգամ եկա Գյումրի առաջնորդարան մասնակցելու համար քրիստոնեական դասընթացների, և այդ օրից հետ եկա դասընթացների մասնակցելու և իր հորդորով մնացի և հետագա տարիների ընթացքում նաև քահանա ձեռնադրվա։ Հայ կաթողիկե եկեղեցու առաջնորդն անտարբեր չէր հատկապես ապագա սերնդի կաթողիկե քահանաների կրթման գործում։ Առաջին անգամ Հայաստանում 1954 թվականին իր անմիջական ջանքերով Փանիկ գյուղում բացվում է հոգևոր ճեմարան, և այդ օրից ի վեր մշտապես հոգտարվում նոր սերնդի հոգևոր դաստիարակության հարցում։ 10 տարի անց արդեն դպրևան կնծայարանը տվեց իր պտուղները։ Արևիկ գյուղի Սուրբ Գևորգ լուսավորչի եկեղեցում առաջին անգամ կատարվեց վարդապետական ձեռնադրություն ձեռամբ հայր նշան արքեպիսկոպոս Կարաքեհեյանի։ Շատ դժվար է մեզ հասկանալ և ընդունել, որ դա Քրիստոսն է մեզ կանչել։ Շատ անգամ մեզ հարց ենք տալիս, արդյոք նա ուրիշին չէր կարող ընտրել, ավելի կատարյալ և ավելի սրբակյաց։ Եվ հետևաբար ամեն մեկիս են կաս Քրիստոսի սիրո հայացքը, և այդ հայացքին պետք է վստահել։ Հաշվետու ենք Աստծո և հետո մարդկանց առաջ, սիրում է կրկնել կաթողիկե եկեղեցու առաջնորդը, ով իր ամբողջ կյանքը նվիրել է հանուն արդարության, ճշմարիտ խոսքի, հանուն լավ ապագայի։ Հետո հետ մենք իրավունք ունենք Արցախում դալու մեղքերու, ինչպես հուսավ չէ, արեք հոգին Սուրբ, անոնց որ մեղքերները բինդերվի, հանք կգաբեք պիտի գաբին, այդ ինչ սորսկալի բան է, սարսափելի իշխանություն է, սարսափ կաստե մեզյան, այդ է որ գուզ է, ես եմ դադիգա, ես ինքս ունիմ ադիգա, և ուրիշի գրնան փոխանցել, ասինչ իշխանություն է, որ ասված մեզի մեզ խեջ ու գրակ մարդոց գվստայի այդպիսի իշխանություն էր։ Ձանր պատասխանատվություն է, որ ինձի ասված դված է հոգիներ փրկելու առաքելությունը, եթե ես անպատասխանատու լամ, կամ եթե թերարայեմ պատասխանատվության մեջ, իսկապես կսկամ այդ պատասխանատու ձանրությունը, հաշվետվությունը կանելիք։ Դեպի Աստծո լույսը տանող ճանապարհը բաց է բոլորի համար, պարզապես պետք է ուղղորդվել այդ ճանապարհով։ Օրդնյալ է ու շնորհասուրբ Հոգուի, երտակ խաղաղությամբ և դերերից ձեզ ընդամենեսյանս ամեն։